Իգիտություն վեհապար հայրապետի երեք նախագահների և փորձագիտական հանրության, ինչ է ուզում Ադրբեջան։ Հայկական ժամանակի տարածած այս վերտարությամբ հոդվածում ներկայացվել է, թե ինչ է պահանջում Ադրբեջանը Հայաստանից։ Ըստ հրապարակման դրանք 5-ն են. Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի լուծարում, Լեռնային Ղարաբաղի ճանաչում Ադրբեջանի կազմում առանց որևէ նույնիսկ ինքնավար կարգավիճակի, այսինքն զրո կարգավիճակով։ Միջանցք Հայաստանի տարածքով սահմանագծման և սահմանազատման գործընթաց 1919-1920 թվականի քարտեզներով առայժմ հայտնի չէ, թե կոնկրետ որ քարտեզների մասին է խոսքը։ Անհետ կորած ադրբեջանցիների ճակատագրի պարզաբանում հնարավոր է հետագայում Հայաստանին պատերազմական հանցագործությունների մեջ մեղադրելու միտումով։ Հայկական ժամանակը նյութի աղբյուրը չի բացահայտում, որոշ շրջանակներ ինֆորմացիայի արտահոսքը կապեցին իշխանության հետ, նույնիսկ նշեցին, թե այն գրվել է հենց վարչապետի կարգադրությամբ, չնայած ազգային ժողովի նախագահն այսօր հերքել է հրապարակման մեջ ներառված տեղեկությունները, իսկ Արման Բաբաջանյանի մեկնությամբ Հայաստանը գնում է բացահայտ խաղի։ Այդ թվում նաև արտահոսքերի տեսքով ցույց տալու հասարակությանը, հանրությունը, այո, պետք է տեղյակ լինի այն պահանջներից, որոնք դրված են ըստ էության սեղանին և որոնք դիմադրելու համար, որոնց դիմադրելու համար Հայաստանը ըստ էության ստացել է արևմուտքի աջակցությունը։ Ավելին, ըստ Արման Բաբաջանյանի ունեցած տեղեկությունների, հայկական ժամանակի հոդվածում նշված Ադրբեջանի պահանջները ամբողջական չեն։ Շատ ավելի ցավոտ դրույթներ կան այնտեղ, որոնք ես չեմ ուզում բացահայտել, բայց որոնք այս կամ այն կերպ բխում են այդ 5 կետից, բայց որոնք մեր պետության հիմքերին են առնչվում, պայմաններ, որոնք այս կամ այն կերպ վերաբերելու են մեր սահմանադրությանը, անկախության հռչակագրին։ Հայկական ժամանակի նախորդային հրապարակած հոդվածին այսօր հաջորդեց եւս մեկը, որում այսպես ասած գաղտնազերծվում է Ռուսաստանի անհակ ցանկությունները։ Ըստ հրապարակման, Ռուսաստանը Հայաստանից գրեթե ուզում է այն, ինչ ուզում է Ուկրաինայից, որ այն դառնա Ռուսաստան-Բելարուս միութենական պետության կամ Ռուսաստանի մաս։ Արման Բաբաջանյանը սա եւս մեկնաբանեց։ Եվ Սյունիքի, եւ Վայոց ձորի, եւ նաեւ Գեղարքունիքի մի հատվածի հետ կապված շատ որոշակի ծրագրեր կան, որոնք զուտ ադրբեջանական չեն, դրանք ռուս-ադրբեջանական ծրագրի մի մաս են, որոնք ըստ էության առաջ են բերելու հայկական պետականության կազմականդման։ Ի դեպ, ինչպես հայտնի է, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հերքել է նաև հայկական ժամանակի հրապարակած տեղեկությունները Ռուսաստանի նկարտումների վերաբերյալ։ Աննա Ղազարյան, Գոռ Հովանիսյան, Free News, Ազատ լուրեր։